Кристаллайն, ամով ջուր, պատմական աղբյուրից։ Այսօրվա սահմանին ստեղծված այդ իրավիճակին Հայաստանի իշխանությունը համարժեք քայլեր չի իրականացնում։ Փաշինյանն այսօր էլ կառավարության նիստում վերահաստատել է, որ շարժերը հակառակորդի ուժերի շարունակվում են Հայաստանի սահմանի երկայնքով։ Ինչ է ակնկալում, այսինքն ինչ պետք է աններ այսօր հենց այս պահին իշխանությունը, որ չի անում։ Երեկ Փաշինյանն ասաց, դե այն ինչ անում ենք ազգային ժողովի ամբիոնից հնարավոր չէ ներկայացնել, փորձում ենք դիվանագիտական ճանապարհով կանխել պատերազմը։ Ինչ պետք է արվի, որ շնորհակալություն, ցանկացած գերատեսչություն եւ ընդ որում նաեւ ցանկացած պետություն պետք է իր գործունեության ընթացքում շեշտադրումներ կատարի փակ մասի եւ բաց մասի գաղտնիքների եւ այն ամենի մասին, ինչը ինքը պետք է ներկայացնի հանրությանը, որովհետեւ հանրության մտավախությունները ըստ էության պետք է փարատի հենց ինքը առաջին հերթին իշխանությունը։ Երբ իրենք ասում են, որ ազգային ժողովի ամբյունից դրա մասին չի կարելի խոսել, նրանք առնվազն չեն տիրապետում այն գործառույթներին եւ չեն տիրապետում այն մեթոդաբանությանը, որ իրենք պետք է աշխատեն հանրության հետ։ Երեկվա մամուլո ասուլի, երեկվա հարցու պատասխանից մենք նաև եկանք այն եզրակացությանը, որ հայտնի խոսքեր կան, ով ուզում է աշխատել, միջոցներ է ձեռնարկում, ով չի ուզում աշխատել, պատճառներ է հորինում։ Այսինքն ինքը արդարացնում է, փորձում է արդարացնել ոչ միայն իրեն, իր թիմը, այլ ինքը փորձում է արդարացնել նաև Ալիևին, փորձում է արդարացնել նաև հակառակորդին, որովհետև իր պատասխանների մեջ մենք չլսեցինք որևիցե մի բան, ինչի մասին իրենք փորձում են ձեռնարկել։ Ինչ պետք է անի Հայաստանի Հանրապետության իշխանությունները։ Նախ պետք է հստակ գնահատական տա, որովհետև լուրջ տեղեկատվության, ուժային կառույցների, պաշտպանության նախարարության հետ միասին իրենք են տիրապետում, այդ ամենը պետք է քննարկվեն տարբեր կարևոր ուղակներում, գլխավոր շտաբում, պաշտպանության նախարարությունում, ի վերջո նաև անվտանգության խորհրդում, եւ դրանից ելնելով միջոցներ ձեռնարկվեն, այն որ ես ասում եմ համահունչ չեն գործում, դա երևում է նաև մեր հանրապետության ներսում։ Փոխանակ առաջի գիծը իրենք կահավորեն, ինժեներական, շինարարական ամբողջ ներուժը օգտագործեն պաշտպանություն ամրապնդելու, իրենք այդ ամբողջ ներուժը օգտագործում են օրինակ ասֆալտներ, ասֆալտային ճանապարհներ կառուցելով եւ ասելով, որ քանի որ ասֆալտներում արագությունը բարձր է, դրա համար ճանապարհատրանսպորտային պատահարներ են լինում։ Ուր է այն ուռճացված ոստիկանությունը։ Փոխանակ բանակը արագ համալրեն եւ բանակի հնարավորությունները բարձրացնեն, իրենք միջև վերջին, այսպես կարելի ասել, միլիմետրը, վերջին հնարավորությունը իրենք հանդերձավորում են ոստիկանությունը, տարբեր բերետավորների ձևավորում, այնինչ այդ ամենը իրենք պետք է անեն առաջի գծում, այսինքն հանրապետության ամբողջ ներուժը պետք է օգտագործվի պաշտպանական կարողությունները հզորացնելու համար, այսինքն առաջինը բանակը համալրվի անձնակազմով, սպառազինությամբ եւ ռազմական տեխնիկայով, ուսումնական լուրջ գործընթաց պետք է իրականացվի, զորավարժություններ, ընդ որում զորավարժություններ ոչ միայն Հայաստանում, այլ նաեւ մեր գործընկեր երկրների հետ միասին, եւ նաեւ պետք է միշտ գտնվել սահմանում ժողովրդի հետ միասին, որովհետեւ այդ սադրանքները սահմաններում են տեղի ունենում, որպեսզի ժողովուրդը, սահմանում ապրող մեր հայ սահմանապահները, որպեսզի իմանան, որ իրենք պաշտպանված են։ Սա անհրաժեշտ ամենակարևոր քայլերն են, եւ դրա մասին իրենք պետք է հանրությանը տեղեկացնեն։ Գոյություն ունի, նորից եմ կրկնում, բաց մաս, որը որ պետք է փարատի մեր հանրության մտավախությունը։ Իսկ ինչ վերաբերում է լարվածությանը, ապա յուրաքանչյուր հանգամանք, որը որ հակառակորդի հետ է վերաբերում, հռետորաբանություն, զորքերի շարժ, զորավարժություններ, սպառազինության եւ ռազմական տեխնիկայի համալրում եւ այլ գործոններ,
գալիս են այն եզրակացության, որ իրենք իրենց հարձակողական հնարավորությունները, կարողությունները զարգացնում են, ավելացնում են, իսկ դա կարող է բերել նրան, որ մի օր Բախում անպայման լինելու է։ Ես չեմ ուզում մեր ժողովրդին վախեցնել, այլ ընդհակառակը մեր ամբողջ գործունեությունը, եթե դուք նկատել եք ընդդիմության, ուղղված է նրան, որպեսզի մենք մեր պայքարի դիմա